ինչպես միշտ ես շտապում եմ կոֆես դնեմ, որ հասցնեմ աշխատանքի ժամն է, կոֆեն մինչև կլինի, ես էլ իմ ընդմիջման ուտելիքներից վերցնեմ։ Բարի լույս, սիրելի հետևորդներ, ջերմ բարևներ, հազար բարևներ բոլորիդ։ Ձեզ լավ օր եմ ցանկանում, բարձր տրամադրություն։ Ես էլ տեսնում եք, էլի այսպես իմ աշխատանքներով։ Երեկվա պատրաստած այդ թաբուլեից է, այս մածունի ամանի մեջ եմ լցնում։ Ամաններս տարել եմ ու չեմ բերել։ Դե ոչինչ։ Այսպես։ Կարևորը փակվում է, լավ։ Մի երկու կտոր էլ թխվածք դնեմ, դե երեկ թխվածք եմ թխել։ Մի երկու կտոր խմորեղեն։ Տես, էս ամանը հարմար էր, է։ Դե լավ, ոչինչ։ Ոնց որ նեղավորինք, տեղավորինք։ Կարևորը էս ամանի վերևը տենց բարձր է, փակվում է։ Լավ էլ փակվեց, էս մի կտորն էլ ինձ սուրճի հետ որ ուտեմ։ Չէ, հասցրեցի, մնաց որ հասցնեմ խմեմ։ Առանձնապես տենց էլ բան չկա անելու, մնում ա կոֆես խմեմ ու ելնեմ գնամ։ Եկեք միասին կոֆե խմենք։ Դուք էլ դրեք, եկեք, նստենք, զրուցենք, խոսենք, ինչու չէ, վայելենք այս համեղ կոֆեն, որ թարմացնում, արթնացնում, ճշմածությունը վերացնում է։ Աքաղաղների հետ արթնացել եմ։ Այնքան եմ սիրում առավոտ շուտ էս, տեսեք, էս խաղաղության, լռության մեջ այդ աքաղաղների կանչը, ձայնը շատ եմ սիրում։ Երևի հարմարը սա է։ Ահա։ Սրանք հետ բերեցի։ Դուրս գանք պատշգամբ։ Լույսը արդեն համարյա բացվեց։ Ոյ, խաղաղություն է։ Սառն ա եղանակը, բայց դե մոաճելի մաքուր օդ ա։ Ոնց որ թե աշուն ուզում է իր տեղը զիջի ձմռանը արդեն։ Երևի սա կցրտի ավելի ձյուն, դե ձյունն էլ ա կարևոր, գիտեք, բնությանը, այդ որ բուսականությունը ավելի լավ լինի, ինչու չէ նաև իմ հողամասի ջուրը որ լինի, այ այն վերևի սարերից ա գալի հողամասի ջուրը, եթե ձյուն չի լինում, շատ քիչ ա լինում։ շարժը սկսել է, չնայած ողջ գիշեր երթևեկություն լինում է, մեքենաներ, արդեն այս ձայնին սովորել ենք մենք, սկզբից չէի համակերպվում մեքենաների ձայնին, հիմա արդեն համակերպվել եմ, մարդ ամեն ինչի էլ ադապտացվում է։ Այստեղ պոպոկ ունեմ, պետք է գամ էդ էլ կոտրեմ։ Էն չի, բայց դե խմորեղեն կարշն բան պատրաստելու համար։ Այսօր գործերս այդպես եմ պլանավորել։ Խաղաղ օր, անփորձանք օր ամենակարևորը և բարձր տրամադրությամբ գնամ աշխատանքի, լավ աշխատանքային օր։ Ինչու չէ, գործի տեղն էլ չէ, պետք է փորձանքներ չլինեն։ Մարդ ամեն քայլափոխի կարող է հանդիպել մի ինչ-որ վատ բանի, փորձանքի։ Աստված բոլորիս զերծ պահի, անփորձանք պահի, միշտ Աստծով քայլենք։ Աշխատանքից վերադարձել եմ, այսօր ուշ եմ մտել տուն, ժամը 4:30 ու ամանները լվացի և հիմա որոշել եմ մի հատ դառը էս Պելե կոֆեից խմեմ, որովհետև շատ վաղուց չեմ խմել։ Ահա, մի հատ խմեմ, խելքս գա գլուխս, տեսնեմ որտեղից եմ սկսում, որտեղից եմ վերջացնում։ Մի փոքր լցեմ, հարեմ, թե տարբերությունը որն ա, չգիտեմ։ Ժամանակ չունեմ, լավ։ Շատ եմ լցրել, մի այսենց միջին չափի բաժակ ա։ Կարևորը, որ դառը լինի, խմեմ, մտքերս իմի բերեմ, տեսնեմ ինչ եմ եփում, ինչ եմ սարքում, հազար ու մի գործեր։ Ուզում եմ պոպոկ կոտրեմ, որովհետև շարոցի ժամանակն ա։ Նենց լավ դառն ա։ Եղեգնաձորից մարոր բերեցի, այդ բանջարեղենի խանութը, որ միշտ վերցնում եմ բանջարեղեն, համարյա չկար, վաղը նոր ապրանք կստանան, մի հատ լավ մարոր վերցրեցի, 50 դրամ էր։ Էնքան էլ լավն ա։ Այն որ մտածեցի, կարելի է երեկոյան կաղամբ ունեմ, մարոր, գազար, պղպեղ, լոլիկ, խառը կանաչիներով սարքեմ, մի հատ լավ աղցան կլինի։ Համ էլ դիետիկ։ Նստեմ նոր խմեմ, սենց չի լինի։ Ինչ ես անում։ Էս սրտիկը դու ես կպցրել պատուհանին, հա՞։ Ես էլ նոր նայում եմ, ասում եմ, էս ինչ սրտիկ ա, դու ես կպցրել։ Չփոկես։ Դա ես անում։ Нет, пока что нет, սրտիկս ես անում։ Ну, արել է, դասերը տարատ է։ Вот, բան։ Ինչ։ Միրգ բան կա։ Երեկ մանդարին, կառելյակ չկերար։ Ամենաշատը դու ես կերել։ Երեկ մենակ կերել եմ մանդարին։ Բայ, միրգ եմ ուզում։ Չկա։ Խնձոր լինի, խնձոր առնենք։ Լկանի։ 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 Հոտ եմ զգում։ Ինչի հոտ։ Բանանի։ Ա, դու տեսել ես, որ ես բանան եմ առել։ Դու անհնար ա, որ ես Արիստե, Արիստե։ Դու անհնար ա, որ ես մտնեմ տուն, դու իմ տոպրակս դրած չլինես։ Ես էլ զարմացա ես։ Ասեմ ինչ եմ ուզում, երկու հատ բանան ուզում եմ լսի։ Դնեմ խալադենի մազեր կան, 2 ժամից հանեմ, բլենդերով վերցնեմ բանանը, պաղպաղակի պես է դառնում։ Բայց Չէ, չէ։ Թող մնա։ Երբ որ հաց կուտես, նոր բանան։ Վայ Լիլիթ։ Իսկ ուր է։ Ես եմ գալիս պատշգամբ, ամեն օր ես էս կառալյոկի չրերը ստուգում եմ, Ասեմ, որ եղանակն էլ բացեց, լավ տաք արեց այսօր։ Ափսոս, որ ուշ եկա, շատ ափսոս, թե չէ կգնայի մի քիչ էլ մասուր կհավաքեի, ուզում եմ նորից մասուրի այդ ջեմ սարքել։ Ջրերն էլ այս անգամ լավ են եղել, որովհետև ինձ թվում է դա կառալյոկի որակից էր։ Էն էլ վատը չի, շատ համով ա եղել, բայց դե իմ պատրաստած ջրերը չէին, այն չէր էլի, որ մի բանը դուրս չի գալի, չի գալի։ Ամեն օր դե էս էլ պետք է այսպես սեղմել, փափուկ։ Սա էլ աշխատանք է։ Գոնե մի պահ պետք է սեղմենք։ Մի քիչ էլ պոպոկ մոպոկ տանենք, դրենք։ Նայեք ինչ փափուկ է։ Լավն է։ Այսպես փափուկ պետք է լինի։ Էլ սրանք։ Ամալիա։ Արի մի հատ չայ խմենք, տորթով նորք էլ։ Հա, արի, արի տորթով, արի, արի։ Լավ ա, տեսնում եք, չէ, Ամալիային է հանդիպեցի։ Հեսա կա մի հատ կոֆե խմենք, չայ, կոֆե, որը կլինի, ու անցնենք մեր գործերին։ Լավ ա եղել, լավ ա, լավ ա, լավ ա, չենք դժգոհում, շատ լավ ա։ Այս մասուրը տանում եմ ներս, ինքը ամբողջությամբ հասել ա։ Ահա։ Այս ամբողջությամբ հասել ա, հեն օրվա մասուրի կեսն էր։ Էլի մասուրի ջեմ եմ պատրաստելու։ Ափսոս ա, սենց մասուրներ ես չեմ ճարի, չեմ ճարի հաստատ։ Ահա։ Կսարքեմ ջեմ, թող մնա, տուն ա էլի պետք կգա։ Ահա։ Թխվածք կտրեմ։ Եվ խմորեղենն էլ այսպես պահում եմ այստեղ։ Այս փոքրերը կտրեցի։ Ամենահարմար տեղը այդ գազօջախի մեջ ա, լավ փափուկ մնում ա։ Ու մի հատ հարգեմ։ Էս էլ սենց։ Մինչև ամալը կգա, ես մի երկու մասուր մոքրեմ, ինչ է լովնում։ Ահա, սենց ակուրատնի։ Ահա, իսկական Լիլիթի գործը։ Գնում եմ, արի։ Համեցի։ Գնա նստի։ Մի հատ չես ասում, էդ համ տենամ, էդ աղջիկն ինչ ա անում։ Ես նոր եկել։ Ես էլ եմ այսօր նոր եկել։ Ես ինչ է պինդ տոպրակը բան եմ անում, մասուրիջ եմ։ Էլի սկսեց, էլի սկսեց։ Երբ ես պոպոկ կոտրում։ Բան չի չես կանչե։ Դե այսօր էլի չես կոտրի։ Մաքրի, որ գամ նկարեմ։ Մալյան պոպոկ ա վաճառում։ Հեսա գներն է կասի ինքը։ Հա, լավ։ Կգնամ այսօր, կնկարեմ, կտեսնեք, անցած տարվա առնողները նորից ինձ թվում է հաստատ կառնեն։ Հաստատ կառնեն, որովհետև գրել են ինձ։ Ինձ, որովհետև այն որ հիշում ես Երևան ճանապարհեցիր, այդ կինը գրել էր, Ամալյան այս տարի էլի պոպոկ ունի, ասի հա։ Այնպես որ, սիրելի հետևորդներ, Ամալյան պոպոկ է վաճառում։ Կոտրած, չէ, անկոտրել, երկու տարբերակով էլ։ Անկոտրելը ինչքան ես ասելու, գները չգիտի, ես պետք է որոշեմ։ Հա, ջարդի։ Ջարդի։ Չէ։ Կոտրես նոր տարի ա, կառնեն, սուջուխի, նենց, նենց։ Տես ինչ լավ տորթ եմ թխել։ Այն կառալյոկի չրերը, հա։ Բան, Եղեգնաձոր լիքն էր կառալյոկ։ 250 դրամ։ Կարելի է մի պարտիա էլ անել։ Ուտում ենք, է։ Էնքան էժան ա, էնքան էժան ա բանը։ Ես էլ լիքը պատվալն ունեմ էլ կառալյոկ։ Ամեն ինչ էժան էր։ Մառոլ առամ 50 դրամ։ Բայկում ինչքան ա։ Այսօր տերևնյակ կանաչին է ծախել, սա 200 դրամ։ Հա, մառոլն է։ Չգիտեմ մառոլ։ Ես հարցրել եմ։ Դրա մարկերն է։ 50 դրամ։ Շատ էժան է։ Վաղն ա ապրանքի օր, կիջնեմ ներքև։ Բրոկոլին 400 դրամ։ Հա, վաղը ապրանքի օր ա, այնտեղ կիջնեմ երկու բան ման առնեմ։ Կեր, նստի կեր, նենց համով ա։ Ես կուզեի մի քիչ ուտելու համար։ Ինչ։ Կարելիք։ Հա, ես էլ են հիմիկվա։ Ես իմ գործերը կիսատ եմ թողում, ուր եմ գնում, բարձրանում եմ Ամալիայից տուն, վերև, մեկ հարկ վերև։ Գնում եմ, տեսնեմ Ամալիաս էս ինչ դպդպոց ա դրել։ Ոնց որ թե իրան պոպոկն ա կոտրում, ասեմ, որ շատ համով պոպոկ ա, անցած տարի ովքեր առել են, կարող են, այն ոնց ասած, փաստեն, որ իրոք շատ համեղ էր, նաև գրել են, վաճառում են, արդեն մի քիչ խառներ վերանորոգում բան են անում, բայց երեկվանից կոտրում ա, բարձրանամ, նկարեմ, ցուցադրեմ։ Դե գնացինք միասին, տեսնենք, թե Ամալյան ինչ է անում։ Ասի մեթամ տենամ էս Ամալյան ինչ ասած, դփ, դփ, ասի հաստատ պոպոկ ա կոտրում։ Ու եկա։ Դե որ եկա, լավ պահի եկա, ահա։ Ամալյան էլ պոպոկը կոտրեց, Մարտիրոսի պոպոկը։ Մի հատ նայեք ինչ լավն ա։ Տարբեր տեսականի ա, չէ՞, ելնելու, արդեն կոտրելու ա ու սորտավորի։ Սպիտակները են, լավ սպիտակները մի քիչ թանկ, ըստ որակի, գները կախված է ից։ Չէ՞ Ամալ։ Գները կախված է որակից։ Այնտեղ արդեն խմորեղենի էլ կլինի, ջարդ մարդ չի լինում, չէ՞ ոնց որ կլինի ջարդ։ Բայց դե ոնց տենում եմ, դու զգուշ ես կոտրում։ Հա, ջարդն էլ իրա գինը։ Ջարդը արդեն խմորեղենի համար։ Անցած տարի էլ վերցրել եք։ Հա, ուզում եմ։ Հա, ջարդը ավելի շատ էին ուզում խմորեղենի համար, որովհետև էժան ա մի քիչ նրանց համեմատ։ Հա, ավելի պատրաստի, մաքրած։ Էս էն պոպոկն է, որ գնացինք, պապ տվինք, հավաքինք, Մարտիրոսի պոպոկը, յուղոտ, ընտիր։ Մի քիչ էլ կօգնեմ, լավ, Ամալիային։ Երեկ էլ ես կոտրե։ Հը՞։ Էս։ Օ, պահել ա։ Այստեղ արդեն մի քիչ մութ ա ձեր տունը։ Մութ է, մութ։ Մութ ա, դրա համար բան ա երևում, ասեմ, որ նայեք, սա էլ կոտրե, մաքրել ա, ինքը արդեն կսորտավորի, էս կոտրածները առանձին ա դնում։ Այնպես որ կարող եք հիմիկվանից գրել, տեսնենք ով ինչքան է ուզում, որտեղից է։ Անցած տարի, հա, Երևանից վերցրել են, ուղարկել ենք, վերցրել են, այնպես որ Երևանից էլ կարող են գրել, կպատասխանենք, տեսեք ով ինչքան է ուզում, որից է ուզում, նախապես գրեք։ Ինձ շատ շուտ գրել եք, որ այս տարի Ամալյան պոպոկ ունի, թե չունի։ Ունի, տեսեք, արդեն սկսեց կոտրելը։ Բա, ես էլ նստեմ մոտդ։ Շոտ, ինչա այս կուխնու լույսը պիտի փոխենք։ Երևի ձեր բանից, հա, տես։ Ցո մութ ա, հա, չի երևում։ Շատ մութ պայմաններում ես աշխատում, Ամալ ջան։ Մութ ա։ Ես էլ դե եկել եմ մի հատ էլ համտես անեմ, համտեսելու եմ եկել։ Համով ա։ Ասիր այդ շորն ինչ ես դրել է։ Վերցիր դրիր դե, չէ՞։ Չորանում է, թեթևանում է։ Թաց ժամանակ ծանր ա լինում։ Ես էլ սիրում եմ այսպես ցամքած պոպոկ մի։ Շատ մարդիկ են։ Հա, պիտի մանգամ, ճարեմ ցամքած։ Կարմիրն է սիրում։ Հա, տենց չկա էլ, հա, դեֆիցիտ ա ցամաքած, բայց էդ եմ սիրում։ Ինչ ես պատրաստում։ Մշտ է, Երևանի տորման։ Աչեմ է, քավեշ չուզում։ Ասա դրանից է լավ բան, տոլմայից։ Ասա բո լավ, տես էլ աշխատի, օգնի։ Էսի լցնեմ ստե։ Չէ։ Էսի ուրիշ, հա։ Մաման, դու գիտես քո գործը, տեն մեկ չէ, չի թողում գործը, օգնեմ։ Ուզում ես էլի, ուզում ես էլի մախ։ Էնի ուրիշ է, հա, որակներից երևաց, էն առանձին ես լցում։ Էն առանձին կլցեմ, էն առանձին։ Էս էլ փոխնական բեյթի ջարդում եմ։ Հա։ Էսի որ երեկ կար դրա համար, էսի ջարդեմ պրծնեմ։ Մեջը կկպերեմ։ Ջարդ։ Առանձին եմ լցրել։ Գիտես որ պոպոկն է։ Էսի որ ծառն է։ Տանի թե որը։ Էդ որ կոտրում ես։ Էդի ոնց որ խորն է։ Էսի էն տան հետևի պոպոկն է, չէ՞, երկար ու ջրի մոտի առվի, հա։ Էսի վերինը, էս մեկն էլ հայացին է, այս մեկը։ Հա։ Էսի։ Երկարուկ։ Փաստորեն հատ-հատ գիտի, է, որը որ ծառինն է։ Հա։ Սմալ ասեմ, էսի բանը, այն մեջտեղին ծառն է, էսի։ Սաղ էլ համով պոպուկներ են։ Ցմքած չկա, որ ես ուտեմ։ Մի հատ ցամաքած պոպուկ չկա, հա, որ ուտեմ։ Այ ես սա առանձին եմ վերցրի։ Հա, դու այն որ թափտվինք, դու սաղ առանձին վերցրեցի։ Սա խառնվա իրա։ Հա, դե որ չորացրիր, խառնվում է։ Որովհետև տեղ չկա։ Հա։ Որ եթե տեղ ունենամ, ես առանձին փռեմ։ Խփել եք մետլախը։ Հա։ Հա։ Բախի խփած է մեկը, վրա չէ խփ։ Հա, այդ համնա։ Հա, գներ չի ասում, սիրելի հետևորդներ, ասում է սաղ սորտավորեմ, տեսականի անեմ, նոր գները կասեմ, բայց պատվերներ ընդունում է։ Պատվերներ ընդունում է։ Ինչ իմանամ իր գները, վար ինչ, պիտի Հա։ իմանամ։ Հա։ Դադամ։ Հավեսին տոլմա, քրթքրթալեն, գյոյամով, տերևով։ Բա։ Որն է անջատում այս։ Եվ վերջ։ Բան է, ես շատ եմ։ Ասենց որ կլորելմա սենց թողենք, թե միջունը հանենք։ Հետո հետո քանի։ Թե հանեմ միանգամից։ Հանում ես դու ուզում եմ ասեմ միջի բանը։ Էն չկխանես, ես քչեմ հանում։ Լավ, հանենք։ Ոնց հարմար է։ Հա։ Էսի առանձին տեղ գցեմ, չէ՞։ Ես մի հատ բան կխամ։ Մի հատ թաս տուր, ուրա հլնեմ վերցեմ։ Մի հատ աման տուր, ես լցնեմ։ Մեջ։ Շոկ ա, շոկ։ Կանի եմ դուռը փակեմ։ Արա, դիգերները։ Ա։ Որը մեջի էշերը, հա, կլցնեմ։ Վերանորոգման աշխատանքների ձայնն է գալիս։ Էն Աշոտն էլ զանգում եմ, չի վերցում։ Այդ գործի տեղը որ գնացին, չէ՞։ Հեռախոս երևի չեն թողում պատասխանեն, հա։ Գիգերը մեջ են թողում։ Հա, չեն թողում, բայց դե կարող է մի հատ սրոշնի բան ա եղել, շտապ։ Էլի կբացվի, չես հավատում։ Բա ինչ ես դու հավատում, հրաշքների։ Հրաշք, ինչ հրաշք։ Հրաշքների էլ չես հավատում։ Ես հավատում եմ հրաշքներին և Աստծուն։ Մենակ Աստծուն եմ հավատում։ Հա։ Դե Աստված էլ հրաշագործ է։ Հա, ես իմ Աստծուն եմ հավատում։ Աստվածն էլ հրաշագործ է, էլի, չէ՞։ Հրաշքներ ա գործում։ Քանի անգամ ա քեզ հրաշքով բժշկի Աստված։ Շատ։ Բա տենում ես, որ հրաշքներն էլ Աստծուց ա գալի։ Մենակ իմ Աստծուն եմ։ Բա Մաքրենք։ Այս կլեփի տոպրակ դնեմ ստե, որ Այսպես գցեմ, հա, ստե։ Մենք էլ ենք վառել, տոպրակների մեջ լցում ենք, գցում ենք գռոցը մեր փեջի։ Բաո։ Մեր տունը ձայները, եկել եմ Ամալյանից տուն, որ ձայները չլսեմ։ Վերևի հարևանները դփսնում են։ Եկել եմ ձեր տունը, որ չլսեմ մեր տնից։ Լավ ա։ Ամալյա։ Կոտրելուց, հանելուց պետք է զգույշ հանենք, որ չվնասենք, որ ջարդը քիչ լինի։ Խնամքով, խնամքով աշխատենք։ Աշխատեցեք որակով, հա, որ փող ստանաք տոպրակով։ Տենց ասել եք դուք, Ամալ։ Չէ՞։ Մեր կոմերը Մեր կոմերը սենց գործել են անում, խոսքի մեշոկով պոպոկը բերում են տունը, կոտրում են կիլոն 150 թե 250 դրամ, հետո սենց մաքրողը առանձին ա կիլոն մաքրում 150-ով տալի, սա գործ ա, շարողը դե առանձին։ Գործ ա, էլի, բերում տենց կոտրում են։ Թե մի մեշոկը կոտրում են 2000 դրամ ա, գործ ա, էլ, բայց դե կոտրում են։ Անում են, վերցնում են, էլի իրանց տների մեջ անում են, էլ։ Պարապ նստեն։ Պարապ նստեն, ինչ անեն։ Այսպես դժվար աշխատանքն էր։ Հիմա բայց հեշտ գործ չկա։ Հեշտ է այնա, որ նստես, բերեն քեզ մատուցեն։ Այն էլ արդեն չկա տենց բան, չէ՞, Ամալ։ Հա՞։ Ասա նայած ում համար, հա։ Վեցի։ Լավ նայում եմ, վրիպում չի եղել, չէ։ Մի փոքր կտոր։ Չէ, չկա։ Ափսոս ա, որ մնա։ Լավ նայենք։ Եվ վերջ։ Երկու աման կոտրեցինք, այսինքն մեկ ամանը օգնեցի, այն մեկը արդեն Ամալյան կոտրել էր։ Այս պոպոկը պետք է ինքը սորտավորի։ Ջարդը քիչ է, Ամալ։ Ջարդը քիչ է ալնելու։ Հիմնականը լավ պոպոկ է։ Կարևորն էլ յուղոտ, համով ու լավ չոր։ Այն որ հա, ու լավ չոր պոպոկ է, այն որ թրջած բան, տենց խոնավություն չկա։ Էս էլ ան կոտրել։ Էս երկարուկ սորտն ա, Ամալ։ Թե խառնել ես։ Նայ, երկարն ա, տան հետևինն ա։ Արդեն ես էլ գիտեմ։ Երկար։ Տան հետևինն է։ Տան հետևինն է, չի՞։ Հայաթին է։ Գլատկին ա, տեսնում, գլատկին ա հետո կտրել։ Էս։ Այ էս ա տան հետևինը։ Հա։ Իսկ սրանք հայաթին։ Սա գիտի է։ Ահա, էս էլ պետք է կոտրի, կոտրի, կոտրի ու կոտրի։ Մի հատ էլ թեյեմ, իշնեմ, տենամ տունը ինչ ա կատարվում։ Եռաց, ամալ, հել, հել պրծի։ Էս սրանք բան պոպոկներն են, լսի, այն որ չեղավ, բայց սենց քձիպ չկար, թե Թեյնիկը երգեց, պարավոզ, պարը տվեց։ Ասում ամալ, հել, բոլա մաքրե։ Այնքան համով էր դրանց թեյը։ Դե լցրու։ Կթափի։ Չէ։ Ես դեղին գույնը քանի որ շատ եմ սիրում, դեղին բաժակը կվերցնեմ ինձ։ Մուրաբայա, գիլաս, սպիտակ գիլաս։ Կոճերը հանած, չէ՞։ Ես այս տարի մուրաբա չեմ արել, անցած տարվաններից կա, որովհետև չեն ուտում։ Ես միայն խաղող եմ արել։ Հա, տեսան, որ խաղող արեցիր ձեր հողամասի խաղողներից, սև, չէ՞։ Համով է։ Հա։ Մեկ էլ վիշնի մուրաբան ա լավ։ Ոյ, շատ եմ սիրում վիշնի։ Այն օրը որ գնացել էին բան, Եղեգիս, մալինաները լիքն էր։ Ցուրտը չի տանում մալինային, հը? Լիքը ցուրտ այ որ տանում։ Քաղել էին, տենց ամաններով էլ շարել էին ու որ անցան, տենց բարձր քոլերը ու վրաները լիքը մալինա։ Զարմացա։ Ուրեմն ցուրտը չի արել։ Ցուրտ չի արել, լավ մշակած, ջրած, տիրապտած էլ եմ։ Այնքան սիրուն գյուղ էր։ Եղեգիսում։ Լսի, լիմոն էլ ես գցե մեջը։ Համը զգացվավ։ Վրան զգացի, որ մեջը։ Ուզում էի ասեի, ինչ յուրահատուկ համ ա, հետո լիմոնի համը առա։ Գնում եմ տուն, Ամալիայի գործերին հաջողություն, լավ վաճառես, Ամալիա ջան, ինչ կանես, ուրախությունով անես։ Արդես ամենը ստեղծում ա իրա հալալ քրտինքով, տանջանքով, ապա հաջողություն է լինում ու լավ էլ կվաճառվի։ Ճիկ-ճիրիկ, եկ։ Դաս եմ անում։ Էս ինչ ես անում, դասն էլ պիտի ստեղ անես, գետինը, հա։ Ինքը ինչու է այդտեղ անում դասը, սեղանի մոտ չի անում, որ հեռուստացույց էլ դիտի, չէ՞, համ խամյակին, համ դասը, համ գրում է, համ ջնջում է, համ, համ, համ։ Անցնում։ Ածական անվում։ Ածական, ո՞րն է կոչվում ածական։ Առարկայի որպիսություն, հատկություն ցույց տվող բառերը կոչվում են ածականներ։ Կապույտ երկինք։ Ինչպիսի՞ երկինք։ Կապույտ։ Ենք գեղեցիկ ծաղիկ, ասում ենք, ինչպիսի՞ ծաղիկ, գեղեցիկ։ Դա ցույց է տալի առարկայի հատկությունը։ Իսկ սա էլ իմ փուշը, եկամ այստեղ ժայռաբեկորներ, հա, որակական և հարաբերական ածականներ։ Ես այդ վաղուց գիտեմ, վաղուց դասավանդել եմ, սա էլ քար, փայլուն, սիրուն, հա։ Բա, որ գիտես, մամատ արդեն 20 տարուց ավել դպրոցն ավարտել ա, բան չի հիշում։ Հիշում ա մաման։ Ես գրել եմ մանր խնձոր, բուրավետ ծաղիկ, հզոր զինվորներ։ Ահա, սիրելի հետևորդներ, և ես էլ վերադարձա հին տաշտակին։ Ոնց թողել գնացել եմ, այդպես էլ եկա։ Իհարկե, այստեղ ես մասուրս մաքրել էի, այսքան մաքրել եմ, սա էլ պետք է շարունակեմ մաքրեմ։ Կարևոր էր, որ բարձրացա։ Ահա, մասուրը մաքրեցի, վերջացրեցի։ Երևի սա 3 կիլո կլինի։ Այս անգամ որոշել եմ կշռեմ։ Տեսնեմ քանի կիլոյից ինչքան ջեմ եմ ստանում։ Անպայման կկշռեմ, ասեմ, քանի որ ինձ էլ է հետաքրքիր և կան մարդիկ, նրանց էլ հետաքրքիր կլինի։ Իսկ այս անկյունի վրա տեսեք ինչ գունեղություն է։ Ես աղցան եմ պատրաստում մառոլով, կաղամբով, պղպեղ, լոլիկ եւ կանաչիներ։ Մի հատ համեղ, թեթև, իհարկե համեմունքներ, բուսայուղ պատրաստեմ, կտեսնեք։ Ահա, երև մի քանի ճյուղ մարոլ կվերցնեմ, ինչ լավն են, այնքան լավ մարոլ ա, դալար մարոլ։ Ես սիրում եմ այս թերթերը միջի, որ նուրբ լինեն։ Եթե պետք լինի, էլի կկտրատեմ։ Կարծում եմ էլ կտրատելու բան չկա։ Այստեղ միայն ավելացնելու բան կա, կտրատելու բան չկա։ Ուրեմն մի փոքր սև պղպեղ, կծու է, մի փոքր համեմյա փոշի, բուսայուղ, աղ, կարմիր պղպեղ և այս ամենը մի հատ լավ խառնում եմ։ Ըստ ցանկության, ըստ ճաշակի կարող եք գցել, նաև լցնել սխտոր։ Սիրելի հետևորդներ, համեղ և օգտակար աղցանը պատրաստ է։ Սա շատ լավ է երեկոյան ժամերին, որը համ հագեցնող է, համ էլ ոչ գիրացնող։ Նաև կանաչ ոլոռ ավելացնել, բայց չգիտեմ, երևի սա բացեմ, ձվով սարքեմ, աշը սիրում ա, կգա կուտի։ Կարող եմ ավելացնել, տեսնեմ, ոնց կցանկանամ, այդպես էլ կանեմ։